կողմնորոշվելու ճարպկություն և իհարկե թիմային խաղ։ Ողջույն բոլորին, առաջին ալիքը ներկայացնում է մանկական լիգա մարզական նախագիծը։ Այստեղ մենք խրախուսում ենք առողջ ապրելակերպը, ընկերասիրությունն ու իհարկե ազնիվ խաղը։ Այս փուլ հասած 3 թիմերն արդեն ցուցաբերել են այն հատկանիշները, որոնց մասին ես խոսեցի, սակայն սպորտը լի է անակնկալներով և երբեք չես իմանա, թե հաջորդ վարկյանին խաղն ինչ ելք կունենա։ Անժելա, ինչի ես խաղում ֆուտբոլի գնդակով բասկետբոլ և ինչի ես մրոտ։ Որովհետև վահե մինչև 1929 թվականը բասկետբոլ խաղում էին ֆուտբոլի գնդակով և այդ ժամանակ մարզիկները իրենց ձեռքերը մրոտում էին, որպեսզի գնդակը չսայթաքեր իրենց ձեռքերից։ Հասկանում ես, մենք ինչ բախտավոր ենք, որ ունենք այսպիսի հնարավորություններ։ Հիացած եմ քո մարզական գիտելիքներով, բայց առաջարկում եմ շարունակել։ Մանկական լիգա նախագիծը կազմակերպում են Հայաստանի Հանրային Հեռուստաընկերությունը, Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի Նախարարությունը, ինչպես նաև Իմ Քայլը հիմնադրամը։ Մեր մասնակից թիմերը պայքարում են գլխավոր մրցանակների համար, որը սահմանել է Իմ Քայլը հիմնադրամը։ Մրցանակը հետևյալն է. եզրափակիչ դուրս եկած 2 թիմերի դպրոցների մարզադահլիճները հիմնանորոգվելու են, իսկ մեգանախագծում հաղթող թիմը կունենա ոչ միայն վերանորոգված մարզադահլիճ, այլ նաև անհրաժեշտ գույքով հագեցված նոր դահլիճ։ Իսկ հիմա կանոնների մասին։ Մանկական լիգայում կա 4 խումբ՝ A, B, G, D։ Յուրաքանչյուր խմբում ընդգրկված է 4-ական թիմ։ Մրցույթի ընթացքում ամենաշատ միավորներ վաստակած 3 թիմերն անցնում են հաջորդ փուլ, այնուհետև միմյանց հետ պայքարում են խմբի 2-ական թիմերը։ Հիսայզրափակիչ փուլ են անցնում ամեն խմբի լավագույն թիմերը։ Այստեղ ախումբը պայքարում է B խմբի թիմի հետ, իսկ G խմբի մարզիկները մրցակցում են D խմբի ներկայացուցիչների հետ։ Եզրափակչում հանդիպում են ուժեղագույն թիմերն ու պայքարում գլխավոր մրցանակի համար։ Չենք մոռանում ժամատախտակների մասին եւս, որոնց վրա կհայտնվի փորձությունը հաղթահարած թիմերի ժամային արդյունքը։ Եվ հիշեցնեմ, որ այդ արդյունքը հաջորդ փուլում չեզոքանում է եւ երեխաները հնարավորություն են ունենալու ամեն ինչ սկսելու նորից, ավելի կենտրոնացված եւ ավելի շատ ուժերով։ Չէ՞ երեխաներ։ Կարծում եմ ճիշտ ժամանակն է ողջունելու մեր մասնակից թիմերին՝ Վայոց Ձոր, Սյունիք եւ Երևան։ Ավելի բարձր եկեք ծափարենք, քանի որ ձեր պայքարը շարունակվում է եւ վստահ եմ, որ դուք կենտրոնացած եք, լավ հավաքել եք ուժերը եւ պատրաստ եք պայքարի, չէ՞։ Ապրեք։ Այս փուլում թիմերը միմյանց դեմ պայքարելու են միաժամանակ եւ փորձությունները 6-ն են։ Հիշեցնեմ, որ դրանք պետք է հաղթահարել առավելագույն կարճ ժամանակահատվածում, բայց մինչ այդ եկեք դիտենք երեխաների մասին պատմող կարճ տեսանյութերը։ Ալիքի եթերում մանկական լիգան է, այլևս չենք չարաշահում մասնակիցների համբերությունը, երեխաներ ուշադիր հետևեք հրահանգիչներին։ Մասնակիցը բասկետբոլի գնդակը վարելով գնում է, անցնում կոների արանքով, վարելով շարունակում մինչև նշանակետը, նետում ցանցի մեջ, հետադարձին վազքով գալիս է կենտրոն, երկու ձեռքը ֆիքսելով յուրաքանչյուր վանդակում, կողքով անցնում է աստիճանով,
Փորձությունն ավարտում է Վասկով։ Եվ այսպես ժամանակն է սկսելու առաջին փուլը, երեխաները պատրաստ են, պատրաստ եք։ Դուք պատրաստ եք։ Հրահանգիչներ, սկսեցինք։ Ուշադրություն, մանկական լիգա նախագծում մեկնարկում է երկրորդ շրջանը եւ ախմբի թիմերն են պայքարի մեջ, 3 թիմ է մնացել արդեն։ Երևանը, Սյունիքը եւ Վայոցձորը այստեղ բաց է թողնում գնդակը ձեռքից։ Ես Սյունիքի մասնակիցը եւ սա լրացուցիչ արդեն ժամանակի կորուստ կբերի, նման խնդիր առաջացավ նաեւ Վայոցձորի մասնակցի մոտ, հիմա նոր վերադառնում է առաջին մասնակիցը, իսկ Երևանը առաջ է փոխվում, արդեն երկրորդ մասնակիցն է, տեսնում ենք առաջ շարժում, այստեղ արագությունը այս պահին այդքան էլ կարևոր չէ, կարևորը վերադառնալիս, ահա այս վասկի շրջանում է կարևոր արագությունը, հիմնականում ուշադիր պետք է լինել գնդակը վարելիս, բասկետբոլային գնդակը պետք չէ շատ բարձրացնել, ուշադիր է պետք լինել այն բաց չթողնելու համար, այստեղ էլ վարպետությունը անհրաժեշտ, երրորդ մասնակիցն է գնում Երևանի, շատ լավ է Երևանը սկսել այս մրցույթը, հա առանց որևիցե խնդրի հաղթահարում է փորձությունը, մեկ ձեռքով վարելով շատ լավ էր առաջ շարժում Սյունիքի մասնակիցը, այստեղ էլ ամեն ինչ կարքին, վերադառնում է Երևանի երրորդ մասնակիցը արդեն, Վայոցձորը այս պահին ետ է մնում մյուս երկու թիմերից, Սյունիքի մասնակիցն է շարժվում առաջ, ուշադիր է պետք լինել գնդակը բաց թողնել, անցավ կոների արանքով, իսկ այստեղից էլ համապատասխան տեղից նետում է կատարում, ափսոս, չկարողացավ դիպուկ գտնվել, Երևանի չորրորդ մասնակիցն է պայքարի մեջ, հիմա ստացվեց Սյունիքի մասնակցի մոտ, ճիշտ է սա կորուստ բերեց վարկյանային առումով, բայց կարևորը որ ստացվեց ու հիմա վերադառնում է արդեն, այստեղ էլ ամեն ինչ կարքին, շատ լավ է կատարում Երևանը այս փորձությունը, իսկ Վայոցձորի մասնակցին հրահանգիչը հետ է բերում, վարելով չեկավ մինչև համապատասխան տեղը գնդակը նետելու համար, հիմա ամեն ինչ կարքին է, Սյունիքը վերջին մասնակցին է ուղարկել, նետումը ստացվում է, իսկ Երևանի մասնակիցը դեռ չի կարողանում նետել ու սրա հաշվին Սյունիքը այս մրցույթում ավելի լավ արդյունք կգրանցի, սա արդեն փաստ է, Վայոցձորի 5-րդ մասնակիցն է գնում, Սյունիքն ավարտում է, պետք է սեղմեն կոճակը, այո, Սյունիքը ավելի լավ արդյունք կունենա այս մրցույթում, իսկ Երևանը երկրորդը կլինի, Վայոցձորի 5-րդ մասնակիցը վերադառնում է, Երևանը նույնպես ավարտում է, մի քանի վարկյան ավելի ուշ կավարտի Վայոցձորը, հա տեսնում ենք վերջին մասնակիցն էլ եկավ ու սեղմում է կոճակը։ Այո, առաջին փորձությունն ավարտվեց եւ այսօր մենք շատ ենք խոսելու բասկետբոլի մասին եւ ես մի փաստ եմ հիշել, պարզվում է որ NBA-ի բասկետբոլիստներ իրենց մեկ խաղի ընթացքում վազում են նվազագույնը 4 կիլոմետր։ Բայց ինչևէ, չշեղվենք թեմայից եւ անցնենք միավորների բաշխմանը։ Վայոցձորը վաստակել է 1 միավոր։ Ծափահարենք Վայոցձորին։ Առաջին փուլի արդյունքով Սյունիքը վաստակել է 3 միավոր։ Եվ Երևանը վաստակել է 2 միավոր։ Ուշադիր հետևենք երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցը մեծ գնդակի վրա ցատկոտելով մոտենում է կոնին, պտտվում շուրջը։ Ցատկոտելով շարունակում է մինչև նշանակետ։ Վասկով շրջանցում այն, որովայնի վրա սահում է գնդակի վրայով, վերցնում այն ու վարելով մոտենում օղակին, գնդակի հետ միասին անցնում միջով, վարելով վերադառնում թիմի մոտ եւ գնդակը փոխանցում հաջորդ մասնակցին։ Կանոնները պարզ են, կարող ենք սկսել արդեն երկրորդ փուլը։ Պատրաստ եք։ Այո։ Ուրեմն գնացինք։ Եվ այսպես երկրորդ փուլն է մեկնարկում, առաջին փուլից հետո Սյունիքը առաջատարն է, Երևանը երկրորդն է, իսկ Վայոցձորը երրորդ տեղում է, պետք է Վայոցձորը փորձի այս մրցույթի ընթացքում ավելի լավ արդյունք գրանցել հետագայում պայքարի մեջ մնալու համար, տեստում ենք Սյունիքը շատ լավ արագություն է զարգացրել Սյունիքի մասնակիցը, եւ հիմա պետք է հետ վերադառնալիս ավելի արագ փորձել կատարել, գնալիս արդեն տեխնիկայի հարց է, իսկ վերադառնալիս արագության ավելի արագ Սյունիք տունի առավելություն, երկրորդ մասնակիցն է գնում, հասնում է օղակի միջով Երևանի մասնակիցը, հավասար պայքարեն մղում Երևանն ու Վայոցձորը, Սյունիքը առաջ է փոկվել,
Եթե կարողանան պահպանել առավելությունը, նրանք այս մրցույթում ևս կլինեն առաջինը, երկրորդ մասնակիցը շատ վարպետորեն։ Հրաշալի է կատարում իր առջև դրված առաջադրանքը ու վերադառնում է Վայոց ծորի մասնակիցը, դանդաղ է շարժում առաջ, Երևանի մասնակիցն էլ է։ Դանդաղ կոտություն դրսևորում երրորդ մասնակիցն է գնում Սյունիքի։ Վայոց ծորը շատ քիչ, բայց առավելություն ունի Երևանի նկատմամբ, համար պայքար է այս երկու թիմերի միջև։ Սյունիքը մեծ առավելություն արդեն ունի, շատ արագ են կարողանում այս հատվածը անցնել փորձության առաջին հատվածը։ Այստեղ նույնպես կատարվում է գրակետ վարժությունը։ Երևանի երրորդ մասնակիցն է նոր գնում, Սյունիքը շատ իրոք գովեստի խոսքերի արժանի այս թիմը։ Առաջին փուլում էլ ոչ այնքան լավ սկսեց, բայց հետո հավաքվեց ու հաղթեց մրցույթում, հիմա էլ շատ լավ է կատարում առաջադրանքը, տեսեք ինչ արագ է շարժվում Սյունիքի մասնակիցը, աղջնակը հրաշալի է հանդես գալիս, կարելի ասել մեկ մասնակից արդեն առաջ է, Սյունիքը գրեթե մեկ մասնակից, Երևանը Վայոց ծորից առաջ ընկավ, այստեղ նույնպես հետաքրքիր է, Վայոց ծորը հետնապահ է դառնում, հետս հետ է, պետք է փորձի բեկել մրցույթի ընթացքը։ Չորրորդ մասնակիցներն են գնում Վայոց ծորի ու Երևանի, իսկ Սյունիքի հինգերորդ մասնակիցը, հրաշալի է իրոք ծափահարությունների արժանի այս թիմը, տեսեք ինչ առաջ է շարժում, ինչ արագ է կարողանում շարժվել առաջ, այստեղ էլ դրշակի կողքով պտտվեց, այս մասն էլ շատ լավ անցավ ու վերադառնում է, Սյունիքը ավարտում է ելույթը այն դեպքում, երբ Երևանն ու Վայոց ծորը դեռ մեկական մասնակից ունեն։ Այո, կմնա առաջատար Սյունիքը երկրորդ փուլից հետո, Վայոց ծորը ամենայն հավանականությամբ կլինի հետնապահ, իսկ Երևանը շարունակի ընթանալ երկրորդ տեղով։ Ունում են առաջ երկու մասնակիցներն էլ, վերադառնում է արդեն Երևանի մասնակիցը, հիմնական մասն ավարտված է, սխալ էր կատարված այս հատվածը վարժության, նրանք չի էր անգավ, մասնակիցը հետ եկավ և նորից կատարեց այդ հատվածը, վերջ, Երևանը նույնպես ավարտում է ելույթը երկրորդ արդյունքով, օղակի միջով անցավ, այո, չնկավ օղակը, կարելի է շարունակել ու սեղմում է կոճակը նաև Վայոց ծորը։ Երկրորդ փուլի արդյունքներով Վայոց ծորը ունի 1 միավոր։ Ծափահարենք բարձր, Սյունիքը վաստակել է 3 միավոր։ Եվ բնականաբար Երևանն ունի 2 միավոր։ Առաջինի եթերում շարունակվում է մանկական լիգա նախագիծը, նախագիծը, որի ընթացքում մենք ասում ենք այո առողջ ապրելակերպին և ոչ ծուլությանը։ Եվ հիմա մենք երրորդ փուլում ենք, եկեք ծանոթանանք կանոններին։ Մասնակիցը հատակից վերցնում է բռնակներով անիվը, բազում կոների մոտ, անիվը գլորելով անցնում արանքներով և վազում նշանակետի մոտ, շրջանցում այն, բազքով մոտենում անիվներին, ցատկոտում դրանց միջով ու վերադառնում։ Բարձր տրամադրությամբ շարունակում ենք մանկական լիգա նախագիծը և ժամանակն է սկսելու մեր երրորդ փուլը։ Պատրաստ եք երեխաներ անցնել, ուրեմն գնացին։ Մեկնարկում է երրորդ փուլը Վայոց ծորի համար, այս փուլը կարող է բեկումնային լինել, հիշեցնեմ, որ այս պահին Վայոց ծորը հետնապահն է ու պետք է փորձի բեկել մրցույթի ընթացքը, այս փուլում ավելի շատ միավորներ վաստակելու շնորհիվ, հիմա տեսնում ենք, որ կրկին Վայոց ծորը ետ է ընկնում, Երևանն ու Սյունիքը շատ լավ են առայժմ կատարում վարժությունները, հավասար պայքար են մղում Երևանն ու Սյունիքը, ինչպես ամբողջ մրցույթի ընթացքում, հիմա Սյունիքը շատ քիչ առավելություն է ստանում, այստեղ ամեն ինչ լավ է կատարում Վայոց ծորի մասնակիցը, մի փոքր կրճատեցին
տարբերությունը Երևանի հետ, Սյունիքը նորից առաջ է պոկվել, այստեղ ճիշտ է պետք կատարել վարժությունը, հիմա ամեն ինչ կարքին է։ Երևանը արդեն հետ է ընկել, Վայոս Ձորն է կարողացել ակտիվանալ, Սյունիքն է առաջատարը այս վարժության կրկին, Երևանի մասնակիցը երկրորդ մասնակիցը վերադառնում է, Վայոս Ձորը փորձում է հասնել արդեն Սյունիքին, մարզային պայքարը այստեղ արդեն ընթանում, Երևանը հետնապարն է այս պահին, այս վարժությունում, Սյունիքը վերջին մասնակցին է ուղարկում, հետաքրքիր մարտավարություն է ընտրված, բոլոր վարժություններում Սյունիքը թողնում է վերջում աղջիկներին, իսկ աղջիկները չեն հիասթափեցնում և շատ լավ են կատարում խնդիրները, և ավարտում է Սյունիքը առաջինը, նաև այս փուլում 3 փուլում էլ Սյունիքը առաջատարներ, Երևանի 5-րդ մասնակիցը նոր գնում է, Վայոս Ձորը այս փուլում կարողանում է երկրորդը լինել, սա արդեն հետաքրքիր է, մի փոքր ավելի կհետաքրքրանա պայքարը, Երևանը այս փուլում հետնապահ դարձավ։ Եվ այսպես, ըստ 3-րդ փուլի արդյունքների, Վայոց Ձորն այս անգամ ունի 2 միավոր։ Սյունիքը 3-րդ փուլում վաստակել է 3 միավոր։ Եվ Երևանը ունի 1 միավոր։ Ես այս պահին պետք է ներկայացնեմ Անժելայի հետաքրքրաշարժ փաստարկներից մեկը։ Եվ այսպես, Purdue համալսարանի մի քանի գիտնականներ որոշել են հետազոտել, թե ինչպես է ազդում ծնողի վրա երեխայի սպորտով զբաղվելու հանգամանքը, և պարզվում է, իսկապես դա ազդում է ծնողի վրա, բայց դրական իմաստով։ Եվ այսպես, ծնողները ավելի լավ են կազմակերպում իրենց օրակարգը, ավելի հաճախ են շփվում մյուս երեխաների ծնողների հետ, և ի վերջո սկսում են հետաքրքրվել այն մարզաձևով, որով զբաղվում է իրենց երեխան։ Չգիտեմ, կարծում եմ ամենակարևոր փաստարկը չէ, բայց մի քիչ գոնե հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր էր, Վահե, իսկ հիմա մենք արդեն գտնվում ենք 4-րդ փուլում։ Երեխաները պետք է հետևեն հրահանգիչներին ու սովորեն կանոնները։ Գնացին։ Մասնակիցները հենում պարկած դիրքով մարմնի տակով գնդակը իրար փոխանցելով ու կողմ շարժվելով հասնում են կոներին։ Հետվածքով անցնում են կոների արանքով։ Մեկնարկային վարժությամբ շարունակում մինչև նշանակետ և շրջանցում այն։ Գնդակն իրար փոխանցում կատարելով գալիս ուղղահայաց դրված օղակի մոտ, փոխանցում օղակների միջով և կրկին իրար փոխանցելով վերադառնում։ Դե ինչ, մենք արդեն 4-րդ փուլում ենք, երեխաներ պատրաստ եք անցնել այս փորձությունը։ Ուրեմն սկսեցինք։ Հատեցինք հասարակածը, 3 փուլ արդեն անցյալում է, 4-րդ փուլն է մեկնարկում, ամենաբարդ փորձությունները դեռ առջևում են 4-րդ, 5-րդ և 6-րդ փուլերում։ Այս փուլում Վայոց Ձորը նույնպես պետք է փորձի ավելի արագ լինել, գոնե մեկ թիմից նախորդ փուլում ստացվեց, հիմա տեսնում ենք շատ լավ է սկսել, Վայոց Ձորը առաջատարն է այս պահին, շատ քիչ առավելություն իհարկե, բայց ունի, բայց հավասարվում է, հիմա կատարել հավասարություն է, այստեղ կարելի է մի փոքր ավելի հնարամիտ գտնվել և փորձել, երբ մրցակցի կողքին ես համապատասխան դիր գրավում, ավելի լայն բացել ոտքերը, ձերքերը և ավելի արագ անցկացնել գնդակ, այստեղ կարելի է արդեն փոխանցել, չսպասել մինչև մյուս մասնակիցը կգար և հետո նոր փոխանցել, փոխանցումը օղակների միջով պետք է կատարել հետ վերադառնալիս, սա կարևոր է, այստեղ մի փոքր սխալ եղավ ու Սյունիքը ետ է ընկնում, սա արդեն իրենց նման չէ, բայց հետաքրքրանում է պայքարը, Վայոց Ձորը վերջում ավելի արագ է պետք կատարել փորձությունը, դժվար ոչինչ չկա այս հատվածում, պարզապես պետք է հասկանալ, որսալ տեմպը, թելը և հետո արդեն արագ, հիմա բաց է թողնում գնդակը, սա ժամանակի կորուստ է առանց այդել, Սյունիքը առաջին զույգում ետեր մնացել, հիմա ամեն ինչ կարքին է, տեսնում ենք, որ Սյունիքը կարողացել է առաջ անցնել 2 մրցակիցներից, մեջքով պետք է կոների արանքով անցնել, շարունակել է պետք, հիմա Երևանն է առաջ անցել, տեսեք ինչ պայքար է, այսպիսի պայքար դեռ չենք ունեցել, երեք թիմերն էլ հավասար
Գրեթե հավասար պայքար են մղում, մեկը մյուսից անընդհատ առաջ է անցնում, հիմա երկրորդ զույգը Երևանի վերադառնում է Երևան այս փուլում։ Կարծես թե փորձում է առաջատարի որակներ դրսևորել։ Ուշադիր է պետք լինել, այստեղ արագություն պետք չէ, այստեղ դիպուկություն է պետք, շեշտը պետք է դնել դիպուկության վրա։ Իսկ հիմա արագ կարելի է վերադառնալ, ավելի արագ կարելի է, Վայոց Ձորը դանդաղում է, Մարդիչը Սյունիքի հրահանգներ է տալիս, անընդհատ, կարծես թիմի 6-0 խաղացողը լինի։ Սյունիքի երկրորդ զույգն էլ վերադարձավ, Վայոց Ձորը ետ է ընկել արդեն, Երևանի երրորդ զույգն է ավարտում մրցույթն այս փուլում, Վայոց Ձորը ետ ընկավ, այստեղ նաև Երևանը վերադառնում է, Երևանը արդեն շատ լավ փորձությունը կատարած, վերադառնում է վստահորեն, կարելի է ասել, եթե ինչ-որ աննախադեպ բան չլինի, Երևանը, այո, ավարտում է, հրաշալի կատարվեց այս փորձությունը եւ այստեղ առաջատարն է Երևանը 3 րոպե 20 վայրկյան արդյունքով, Սյունիքն ու Վայոց Ձորն են հիմա պայքար մղում, շատ հավասար է, մի փոքր Սյունիքը ունի առավելություն եւ գուցե եւ այդ առավելությունը վերջն արդյունքում մեծ դեր խաղա։ Տեսեք հիմա Վայոց Ձորը միավորն է, վարկյանները անիմաստ կորցնում այն դեպքում, երբ Սյունիքը սխալ էր կատարել, հետ էր վերադարձել եւ նորից էր կատարում նույն վարժությունը, չօգտվեցին ընձեռված հնարավորությունից Վայոց Ձորի մասնակիցները, Սյունիքը երկրորդը կլինի այս փուլում, սեփում են կոճակը, 1 վարկյան ուշ Վայոց Ձորն է ավարտում այս փորձությունը։ Եվ այսպես, 4-րդ փուլի արդյունքներով Վայոց Ձորն ունի 1 միավոր։ Սյունիքը վաստակել է 2 միավոր, ծափահարենք։ Եվ Երևանը այս փորձության արդյունքներով ունի 3 միավոր։ Իսկ հիմա ուշադրություն, մենք արդեն 5-րդ փուլում ենք։ Այստեղ դուք գործ կունենաք գեղարվեստական մարմնամարզության մեջ օգտագործվող բուլավա կոչվող մարզագույքի հետ։ Ավելի մանրամասն ծանոթանանք 5-րդ փուլի կանոններին։ Մասնակիցները ձեռք-ձեռքի բռնած վազքով գալիս են, անցնում ուղահայաց դրված օղակների միջով, վազքով գալիս պարկում գորգի վրա։ Հատակին դրված կեգլին ոտքերով բռնում են, գլխավերևով փոխանցում թիմակցին ու վազում պարկում շարքի վերջում։ Այդպես ասնում են մինչև նշանակետ, շրջանցում ու վազում հետ։ Վերջին մասնակիցը վերցնում է կեգլին, շրջանցում նշանակետը ու վազքով ավարտում փոխանցավազքը։ Երեխաներ, պատրաստ եք հաղթարել 5-րդ փորձությունը, ուրեմն սկսում ենք։ 5-րդ փուլն է մեկնարկում։ Այստեղ թիմային պայքար է արդեն, անհատական պայքարից անցնում ենք թիմային պայքարի, պետք է ձեռները բռնած անցնել օղակների միջով, մասնակիցները պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ մի մասնակցից հետո մյուս մասնակիցը կա եւ շատ զգույշ պետք է անցնել օղակների միջով թիմակցի համար դժվարություն չառաջացնելու նպատակով։ Վայոց Ձորը նորից ետ է ընկնում, այստեղ պետք է պարկեն 5 մասնակիցներն էլ թիկունքով միմյանց, կեգլին առաջին մասնակիցը պարկած պետք է առանց ձեռքերի օգնության ոտքով փոխանցի թիկունքում պարկած թիմակցին եւ այսպես շարունակ մինչեւ դրոշակի մոտ հասնելը։ Սյունիքը շատ լավ է հասկացել, թե ինչպես պետք է կատարել, պետք չէ ձեռքով օգնել, թիմակցին պետք չէ օգնել, շատ լավ են կատարում հիմա Վայոց Ձորի մասնակիցները այս հատվածը, պետք չէր բաց թողնել, ափսոս, ընկավ կեգլին, բայց հասկացել են, թե ինչի հաշվին կարելի է արագություն զարգացնել եւ հիմա Սյունիքը շատ լավ ավարտում է ելույթը, առաջին 3 մասնակիցները Սյունիքի գնացել են, 4-րդն է ավարտում, Սյունիքի 5-րդ մասնակիցն է մնացել, չի ստացվում, առայժմ իսկ Երևանը այդ ընթացքում ավարտում է ու վերադառնում, ինչ կատարվեց, տեսակ ինքները
Ան մարջևում էր Սյունիքը ամբողջ ընթացքում, հիմա էլ սեղմել է պետ կոճակը, երկրորդը ավարտում է Սյունիքը, երրորդը Վայոց Ձորը։ Այսպիսով Երևանը 5-րդ փուլում վաստակել է 3 միավոր, ծափահարենք։ Սյունիքը վաստակել է 2 միավոր։ Եվ Վայոց Ձորը ցավոք սրտի 1 միավոր է վաստակել։ Բայց չենք վհատվում, ծափահարում ենք, դուք կրկին պայքարում եք, այդպես պետք է շարունակել, որտեղ առջևում դեռ վերջին փուլը կա։ Երեխաներ, ես գիտեմ, որ դուք իսկապես հոգնել եք, բայց հիմա պետք է տրամադրվեք հաջորդ փորձությանը, որովհետև հաջորդ փորձությունը վերջին 6-րդ փորձությունն է։ Այդ փորձության ընթացքում երեխաները բրփի են անելու, բայց թե ինչ է բրփին, մենք հիմա կտեսնենք։ Մաստակիցը վազքով մոտենում է ուղղանկյունաձև արգելքին, անցնում վրայով, կատարում բրփի վարժությունը, անցնում է երկար արգելքի վրայով ու վազքով հասնում նշանակետին։ Օղակի մեջ գնդակը գլխավերևում պահած կատարում է 5 քանիստ։ Վազքով մոտենում հատակին տարբեր հեռավորությունների վրա շարված 10 օղակների մոտ։ Երկու ոտքով ցատկոտում դրանց միջով, ավարտում վազքով։ Մենք հիմա արդեն ամենավերջին եւ ամենավորոշիչ փուլում ենք գտնվում։ Կարծում եմ երեխաները արդեն պատրաստ են փորձություններին մասնակցելու համար։ Գնացինք։ Մեկտակում է եզրափակիչ 6-րդ փուլը, արդեն պարզ է, որ Վայոց Ձորը դուրս է մնալու։ Պայքարից, սակայն հեղինակության խնդիր կա այստեղ եւ միգուցե փորձեն Վայոց Ձորի մասնակիցները։ Այս մրցույթում գոնե առավելություն ստանալ մյուս երկու թիմերի նկատմամբ։ Հիմա ցավոք նորից Վայոց Ձորը ետ է ընկնում, կրկին առաջին տեղի համար պայքար է Սյունիքի եւ Երևանի միջև։ Հիմա կարողանում է ամեն դեպքում Վայոց Ձորի մասնակիցը քիչ թե շատ հավասարեցնել պայքարը, Սյունիքը շատ քիչ առավելություն ունի։ Պայքարը հավասար է Վայոց Ձորի եւ Երևանի միջև։ 5 անգամ պետք է բասկետբոլային գնդակով քանիստ կատարեն։ Այստեղ էլ երկու ոտքով պետք է ցատկել օղակների միջով։ Վայոց Ձորի մասնակիցը վերադարձավ, այստեղ էլ վարկյաններ կորցեց, գնդակներ դուրս եկել օղակի միջից։ Պետք է վերադառնալ, ուղղել այս սիրը եւ սրա հաշվին միգուցե Երևանը կարողանա առավելություն ստանալ, ավելի արագ կարելի է։ Ավելի արագ ու այո, մի փոքր, բայց առավելություն ստանում է հիմա Երևանը։ Սյունիքը փորձում է հավասարեցնել, երրորդ մասնակիցը Սյունիքի շատ արագ վերջացրեց վարժությունը ու շատ հետաքրքիր պայքար է ծավալվել Երևանի ու Սյունիքի միջև, ինչպես ամբողջ երկրորդ շրջանի ընթացքում, նախորդ 5 փուլերի ընթացքում։ Վայոց Ձորի մասնակիցը վերադառնում է, իսկ այնտեղ Սյունիքի մասնակիցը ամբողջական չէր կատարել 5-րդ քանիստը եւ վերադարձավ ու Երևանը արդեն ունի շատ մեծ առավելություն, շոշափելի առավելությունը եւ հիմա միգուցե կարողանա դրա հաշվին հաղթել։ Այս մրցույթում հասկանալի է, որ ընդհանուր երկրորդ շրջանում առաջատարը կլինի Սյունիքը ամեն դեպքում։ Այս ցորը արդեն ետ է ընկել։ Վերադառնում է Երևանի 5-րդ մասնակիցը ու ավարտում է Երևանը։ Սյունիքը ավարտում է երկրորդ արդյունքով, իսկ Վայոց Ձորի 5-րդ մասնակիցը նոր գնում է։ Մի խոսքով, կարելի արժանին մատուցել Վայոց Ձորին։ Հնարավորության սահմաններում թիմը պայքարեց, առանձին փուլերում շատ լավ որակներ դրսևորեց, բայց ընդհանուր այս 3 թիմերի պայքարում ետնապահեր։ Վերջին մասնակիցն է տալիս Վայոց Ձորի։ Թիմում հասկանում են, որ ավարտված է պայքարը նրանց համար, բայց կարելի է իրոք ծափահարել այս թիմին։ Ահա եւ վերջ, ավարտվեց վերջին 6-րդ փուլը եւ մենք արդեն ունենք արդյունքները, ժամանակն է բաշխելու միավորները։ Եվ այսպես, վերջին 6-րդ փուլի արդյունքներով Երևանը ունի 3 միավոր։ Ծափահարում ենք։ Սյունի
Սյունիքը վաստակել է 2 միավոր։ Եվ մեր շատ սիրելի Վայոց Ձորը ունի 1 միավոր։ Եվ պետք է ասեմ, որ եթե անգամ ինչ-որ մի պահից արդեն պարզ էր, թե որ թիմն էր լքում մանկական լիգան, միևնույն է, բոլոր թիմերը պետք է մասնակցեին եւ հաղթարարեին բոլոր փուլերը։ Էնպես որ մենք եւս մեկ անգամ ձեզ ծափահարում ենք, սիրելի Վայոց Ձոր, դուք իսկապես որ պայքարեցիք մինչև վերջ եւ չեմ ուզում տեսնել ձեզ հուզված։ Իսկ հիմա ներկայացնենք ընդհանուր բոլոր փուլերի համագումարում ստացված արդյունքները։ Եվ այսպես, Երևանը ունի 14 միավոր։ Սյունիքը վաստակել է 15 միավոր։ Եվ սիրելի Վայոց Ձորը ունի 7 միավոր։ Երեխաներ, ուզում եմ, որ ժպտակ չտխրեք, ուզում եմ, որ իմանաք, որ միշտ ունենալու եք հաջողություններ, եթե այսպես միախմբված մասնակցեք թիմային բոլոր խաղերին։ Եվ իհարկե, Վայոց Ձորի թիմին մենք առանց նվերների չենք թողնի։ Իմ քայլը հիմնադրամը պատրաստել է խրախուսական նվերներ հատուկ մեր թիմի համար։ Խնդրում եմ մոտեցնել նվերները։ Եկեք ծափահարենք բարձր, որ Վայոց Ձորը հանկարծ չտխրի, որովհետև նրանք շատ լավ էին իսկապես պայքարում։ Երեխաներ, մենք պետք է հիշենք մեր շրջակա միջավայրի պահպանման մասին, եւ պայուսակը ձեզ դրա մասին կհիշեցնի։ Հայաստանը առանց պլաստիկի։ Դե ինչ, այսօրվա մանկական լիգան ավարտվեց, սակայն մարզական տոնը մեզ համար երբեք չի ավարտվի, որովհետև մենք սպորտով զբաղվում ենք ամեն օր։ Հաջորդ շաբաթ կրկին կմիանանք ու կասենք, եթերում մարզական լիգան։